Ինչ ունեք, շուտով գարուն է արդեն եւ ինչ պետք է հանձնեք։ Ես չեմ սիրում նախորդ իմ գործերի մասին խոսել, սիրում եմ, որ արդեն կատարված է ցույց տալ։ Հիմա աշխատում եմ հաջորդ հավաքածուին, բայց դեռ որը բան չեմ ուզի ասել եւ մանավանդ աշխատում ենք այնքան փոփոխական է հիմա ամեն ինչ, որ երկարաժամկետ բան պլանավորելը համարի անհնար դարձել, դրա համար երբ որ հավաքածուն պատրաստ կլինի, արդեն կհասկանամ ինչ ֆորմատով եւ որտեղ կցուցադրեմ, կարծում եմ կարկակ կգնահատեք։ Անպայման հետաքրքիր է, այսօր պահանջարկը ինչպիսին է, ինչ են նախընտրում, հիմնվում եք կարելի ասել դրա վրա, չէ՞, ինչ են նախընտրում, ինչ է պահանջում հանրությունը։ Մի բան կարող եմ ասել, որ եթե համեմատենք նախորդ 2-3 տարիների հետ, երբ որ նախասիրությունը տրվում է հարմարավետ ավելի սպորտային հագուստին, հիմա նորից վերադառնում են դեպի ավելի գեղեցիկ, ավելի հետաքրքիր հագուստի եւ արդեն միջազգային նորաձևության ցուցադրությունների ժամանակ էլ այդ փոփոխությունը նկատվում է։